Աղբերս այդ սիգարետը հանգցրա էլի։ Խի աղբերս։ Ոնց խի։ Դու ծխող չես։ Ապա այդ ի՞նչ կապ ունի։ Թող ծխե էլի։ Սա որ ռուլի վրա է, նրա ծխելով հանգստանում։ Հասարակական վայրում, հոպար։ Ասենք ես ոչ մեկի թույլ չեմ տա էլի, որ ինչ-որ մեկի պատճառով իմ առողջությանը վնաս հասցվի։ Կարող եմ մի հատ էլ այդ թեժ գծի համարով զանգես բողոքվես։ Որ անգեր ջան, զգույշ խոսա։ Բանի տեղ մի դիր, էլի։ Ծուխը էլի, ծխում է էլի։ Ոնց որ մենք քաղաքում մաքուր օդ ենք շնչում ամեն օր։ Ոնց որ տենց բաներին էլ ուշադրություն ենք դարձնում։ Ուրեմն նորմալ է, հա, որ երեխու մոտ ծխում են։ Դե հիմա նորմալ չի, բայց դե ծխում է, թող ծխի էլի։ Աղբերս, արի ստեղ իջի։ Գնա էլի ցավդ տանեմ ուրիշ բանով։ Ճիշտ ասում, իջի դու տաքսիով գնա էլի։ Չհասկացա, դուք պետք է ասեք, ես ինչով գնամ։ Բա ախպեր, ծխում ենք, ինչ կա դրա մեջ։ Դու բանակում չես ծառայել որ։ Ծառայել եմ, ապե ջան, բայց ոչ մեկին թույլ չեմ տվել, որ փակ տարածքում ծխի։ Ախպերս, էս էլ իմ տարածքն ա, ես եմ որոշում։ Էս իմ մաշնեն ա, ու ես գիտեմ, ով ինչ անի։ Հանգցրու այդ սիգարետը։ Տոնդ փոխի հլը։ Իջի լը։ Այ ախպեր, գնա էլ, ինչ ես ուզում։ Ձեռները։ Ձեր ձեռից է։ Չեմ գցում, դու պետք է չասես ես ինչ կան։ Խի գցիր այ ախպեր։ Կարաս պատասխան տաս սրա համար։ Այն չի չեմ կարող, այ տղա։ Կարող է չոգել ես դες դեմդ լակոտակ։ Արա այդտեղ եմ որն էլ, արա։ Կարգի տղաներ ուրիշ ձև կասեի, առաջ անգամ ես Մի հատ է կասկածող ելներ։ Գնա այ տղա, է։ Ախ, հորս արև։ Լը կտենաս տեղ ինչ ա կատարվելու։ Իջեք սաղը հլը։ Ոչ մեկ չի իջնում ստուց։ Իջեք ասում եմ, ես ուրիշ ուղղությամբ եմ գնում արա։ Դու փոշմանելու ես։ Այ տղա, հələ ոչ մեկ չի դարձանը, որ ես փոշմանեմ։ Ձեռները։ Դեմդ այ գլուխը չուտես, ես էլ իմ վիզիտկեն ա։ Բայց լավ ռիսկով տղա ես, հա։